Երեք երեկոյան ձերբակալված մնացական Ալեքսանյանի ազատազրկման համար որևէ հիմք չկա, ասում է փաստաբան Հայկ Հարությունյանը։ 22-ամյա երիտասարդը երեք ոստիկանություններ հրավիրվել և մի քանի ժամ անց ձերբակալվել։ Գյումրիում հունվարի 15-ին տեղի ունեցած միջադեպերի առնչությամբ։ Ձերբակալման հիմքը նպատակը նրանք նշել են, որ կարող է կատարի քրեական օրենսգրով արգելված նոր արարք կամ հուսապի պատասխանատվությունից նման հիմքեր բնականաբար բացակայում են, եթե նա փախուստի դիմեր արտենից կդիմեր փախուստի, ուստի և ձերբակալման հիմքերը չկան։ Գյումրիում տեղի ունեցած ինքնաբուխ ակցիայից հետո հարուցվել էր քրեական գործ խուլիգանության և իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու հոդվածներով։ Այդ ակցիաների մասնակից երիտասարդին ըստ հարազատների վերջին օրերին մի քանի անգամ ոստիկանություն են հրավիրել, անգամ անձնագիրն են պահել։ Իսկ ինչի համար են ակասկածվում։ Քրեական օրենսգրքի 258-ի 4-րդ մասը, խուլիգանության 4-րդ մասը։ Խախտել է հասարակական կարգը, որպես զենք օգտագործվող այլ առարգաներով նետել է ոստիկանների վրա, խախտել է այլ անձանց հանգիստը, փակել է երթևեկությունը, հարվածել է ոստիկանության մեքենային։ Մնացական Ալեքսանյանի փաստաբանն ու հայրը այսօր բողոքարկեցին երիտասարդի ձերբակալման որոշումը, սակայն անարդյունք։ Մարտիրոս Ալեքսանյանը հարց է տալիս, թե ինչու են հենց իր որդուն ձերբակալել, երբ տեսանյութում պարզ երևում է, որ վերջինս ավելի շատ փորձել է հանգստացնել հավաքվածներին։ Այդ ժամանակ, որ քարեր են նետում, ընդ որում իրեն էլ է գտնում այդ քարերից ճակատին, հետո ժողովուրդը, որ խփում են ինքը դառնում, ժողովրդին հանգստացնում է, թե ժողովուրդ մի խփեք, հանգստացեք, մի խփեք։ Չեմ կարողանում, ուղեղիս մեզ չի տեղավորում, ինչի համար հենց մենակ իրեն, չէ որ ընդեղ հարյուրավոր մարդիկ կային։ Քննադատելով որդու ձերբակալության որոշումը, հայրը պնդում է, իր որդին այդ օրը արտար պահանջով էր փողոց դուրս եկել։ Ժողովուրդը դի ոչ թե փակել են ճանապարհ, ես են արել այդ օրվա դեպքի այդ կաբակտությունը, գիտեք ինչի համար էր ժողովուրդը դուրս եկել, իրենց պահանջը ներկայացնելու խաղաղ երթով շարժվում էին դեպի հուպատոսարան, բայց փակեցին ճանապարհը, թե ինչ կատարվեց, ես դա չեմ կարող ասել։ Այսօր Շիրակի մարզի դատախազությունից այդպես էլ պարզաբանում չստացանք, թե ինչու է դատախազի տեղակալ Արթուր Պողոսյանը ձերբակալության մասին որոշում կայացրել։ Կեսօրից հետո Շիրակի մարզի դատախազությունում երկու ժամ շարունակ ուժային կառույցների ու Շիրակի մարզպետի մասնակցությամբ դռնփակ խորհրդակցություն էր գլխավոր դատախազի տեղակալի մասնակցությամբ։ Շիրակի մարզի ոստիկանապետ Վարդան Նադարյանը ևս մասնակցում էր այդ խորհրդակցությանը։ Նրանից փորձեցինք պարզել, թե ոստիկաններն ինչու են առանց ծանուցագրի բերման ենթարկել մնացական Ալեքսանյանին։ Առանց ծանուցման ոչ մեկի չի տարվել, հրավիրվել են ուղղակի, իսկ մնացած բոլոր գործողությունները քրեական գործի շրջանակներում դա քնչական կոմիտեի դատախազության գործառույթներն են, որոնք իրականացվում են։ Անօրինական ոչ մի գործողություն չկա ոստիկանության գործողությունների մեջ, բացարձակապես։ Այնինչ Ալեքսանյանի հայրը պնդում է, որ իր որդուն առանց ծանուցագրի են բերման ենթարկել երկու անգամ, Մարտիրոս Ալեքսանյանը ասում է, որ Սառնաղբյուրում հիմա լարված վիճակ է, և եթե որդուն ազատ չարձակեն, պատրաստ է դիմել ծայրահեղ քայլերի։ Իմ քայլերը, անձամբ իմ քայլերը անկախատեսելի են լինելու, թե ժողովուրդը ինչ կանի, դա ես չեմ կարող ասել։